Արհեստամոքսային տրակտի այս խնդիրը շատ է տարածված, գրեթե 70% բնակչության մոտ լինում է դեֆեկացիայի խնդիր։ Այսինքն, եթե ձեզ թվում է, որ աղիները նորմալ են գործում 2-3 օրը 1 առանց ցավի ու դա համարվում է նորմա, դա շատ սխալ է։ Աղիները պետք է ժամացույցի պես գործեն ամեն օր գրեթե նույն ժամին։ Եվ տոքսիկացիոն մնացորդը պետք է իրապես հեռացվի աղիներից, որպեսզի հետ չներծծվի արյան մեջ և չբերի իր հետևանքով գլխացավեր, ալերգիկ ռեակցիաներ, անգամ սպազմեր ու ճնշման տատանումներ, այսօր կապված է աղիների վատ գործունեության հետ, նույնիսկ հոդացավերի հիմքում ոչ ժամանակին մաքրված աղիներն են։ Այսինքն մեր նյութափոխանակության հիմքը աղիների լիարժեք նորմալ աշխատանքն է։ Պատճառները փորկապության ամենատարբեր են։ Դիսբակտերիոզ, մակաբույծների առկայություն, ճիճվագրության հարուցիչներ, ինչպես նաև երկար նստելուց, մկանային պատերի թուլացում, պերիստալտիկայի խանգարում, ռեղու հոսքի խանգարում, այսինքն պատճառները հասկանալ, ինչից է կոնկրետ ձեզ մոտ ձևակերպվել փորկապություն, կան մարդիկ, որ փոքր տարիքից անգամ բնածին ունեն դիսբակտերիոզային երևույթներ, կան որ ունեն լոճվածքներ աղիքի պատերում, ահա այս ամենին պետք է տրվի համատեղ աշխատանք, թե դիսբակտերիոզի ֆոնը մաքրելու, մակաբույծներից ազատվելու, ինչպես նաև մկանային ճիշտ աշխատանք, այլապես աղիները չեն կարող գործել ամենուր։ Ուշադրություն դարձրեք ռիթմին ձեր աշխատանքի աղիների և պետք է բուժել համալիր աշխատելով։ Զանգահարեք, գրանցվեք, տվեք ձեր հարցերը, մենք պատրաստ ենք ընտրելու ձեզ անհրաժեշտ ծրագիր փորկապության խնդիրներից և նրա հետևանքներից ազատվելու համար։